ավտոդիլ, դիզելտենս, ֆուրասերի, դիզանդուկ, որոնց ուծուարձան ուման իրավիճարտելու։ Չշումը մերկապահին 150-150-ը, որդումասան է ծանի առայց հողջել տեղումի չստել չշումը, կատարվերը նաև սրտի էլեկար սրտանգություն, որոնք մերկապահի սուր սրտանգությունի չի հայտանելվել, այս եսին հողոտերի մեջ նշտեմ, որ Արյան բիոքիմիական էլեկտրոնիկային Բաստոր են, սկզբից ստուգել եք ճնշումը 220-110 է, միջոցներ եք գրնարկել, այդ միջեստելու համար։ Վերջում չապել եք 155-90։ Ձեր երարկային ճնշումն է կարին։ Այդ միզավոր եք երարկին է երարկային, որոց Հիմա ոնց է հիվանդի վիճակը Վարսեղանի և արդյոք ներկա պայմաններում ինքը կարող է մասնակցել դատական դիստին։ Ներկա պահին իրանդությունը ընդհանուր առաջարկող միջակայքը ոչինչ բարելավել է։ Դժվարանում եմ պատասխանել այդ հարցին, կարծում եմ հիմա կարող եմ, բայց լողել են այդ երժան ոնց չեմ կարող ստացնել, բարձրակ նորից ճնշում եմ։ Լավ է, ձեռնարկած միջոցը, որ ներկայիս ըսկում եք կատարել, ինչքան է պահում եք սոզան։ Սովորաբար պահում մինչև 4-5 ժամ իրամարցման ազգությանը հասնում է այդ ընթացքում, բայց օրգանիզմում ուշպիտյան մեջ հարկը չի կատանում վեց երկտապահի միջակը իրական բավար է։ Հարցեր կան բժշկին։ Իսկ նահասում, 155-90-ը դա իրո կրիզի դեպքում ավելի քան 30-40% խող չի տրվում միջացնել, որովհետև մեծ տարբանում է ճնշման կարող առաջացնի հիշելի կիսում։ Դրա համար մենք բավարարվում ենք 30-40% սկզբնական մակարդակի միջացումը հավանում արդեն արդյունք։ Իսկ դուք հայտարարում եք, որ մենք կարծեմ որով այսպել ակտիվ օրջակ ես այնի ժվանի տրել չարտեցեք։ Ես պարտանով ուղակի վիսում ա, որ նարկին ու եղել է իշել օրջակներ, այսպես ուսպան խանգարվից ես, որով պրոցես է ընտրանքում, այսպես ուղի դարովը կիստա է ձեր Հետանգերը իրենց մեջ պարնատում են աստեղ։ Հոգրետ այդ իստանները չէ, ուղակի նոր ճշվան մարդացունները կարող են իրենց հրդին առաջանան դարնան իշենի միրոմների հետ պատճան։ Չէ, միայն եթե ձեր ասած միջազգային միջև օֆիցիալ նորմալ ճնշման պայմաններ են դեպքում կարող են իրենք նմանատիպ զանգվածներ, բայց դեպերի միած մեջ տենց որպես ազգություն չունենք։ Չէ, նկատի չունենք հրամբերի բանը, նկատի ունեմ, եթե տրամաբանվել ընդհատարակ, այդ ամուն չարգումա, որպեսի ինտրազգրացողությունը ավելի լավինի, գիտակցական մարկարդակում, ավելի ավելի նորման մարկարդակում, այլ բարձը թերերի եթե մինա, եվ կարգրա առաջացնել ավելի ճեշպան բարձը։ Ես պարում Վարսեղան դահակարության հարգելի մասնակիցներ, դահականը միջոցներ ձեր նարկես շաբոտության բրիգադին հրավիրեք, առանջեք դիժոտությունում ծուցաբերվել է, արձանագրենք և բժիշկներ պատասխանեց ինչպես դահականը, ա
Երբ որ կարդիոգրամ արեցի, դիքի ճանաչեցի։ Ինչ ասացի։ Ասացի, որ կարդիոգրաման սուրցը կայֆախորցում չեմ տեսնում, որը 16 իշեմիայի նշաններ կա։ Այդ դեպքում ոչ էի առաջացնում։ Ու հետագա այստեմ ձեր գանգատը, իկի դուք իշերը գանգատ չունենք։